Բարև ձեզ, ես Ռուբեն Արևշացյանն եմ, արվեստագետ, արվեստաբան, ժամանակակից արվեստի ցուցահանդեսների համադրող եւ իմ հետազոտությունների կարևորագույն մասերից մեկը կապված է խորթային մոդեռնիզմի ուսումնասիրությունների հետ։ Մոդեռնիզմը ճարտարապետության մեջ որպես ուղղություն ավելի շատ նույնացվում է 20-րդ դարի երկրորդ կեսի հետ, բայց պետք է ասել, որ դա շատ ու շատ ավելի ընդգրկուն հասկացություն է, որը ներառում է ոչ 20-րդ դարի ժամանակաշրջանը, մանավանդ սկզբի ժամանակաշրջանը, որը որ սովորաբար անվանում են ավանգարդ սովետական համատեքստում, արևմտյան եվրոպական համատեքստում դա ասոցացվում է այդպիսի դպրոցների հետ, ինչպիսին օրինակի համար Բաուհաուզը եւ այլ կարևոր ճարտարապետական դպրոցներ, որոնց հիմնական նպատակայնությունն էր փոփոխել մարդու ավանդական կենսակերպը, եւ ճարտարապետությունը այդտեղ կատարում էր շատ կարևոր մի դեր, ովքեւ այն ուղիղ կերպով փոխկապակցված էր մարդու կյանքի փիլիսոփայությունը փոփոխելու հետ, պարզ միջոցներով, բայց երբ մենք անդրադառնում ենք այդ պարզ միջոցներին, մենք տեսնում ենք, որ իրականում ճարտարապետությունը եւ քաղաքային տարածության կազմակերպումը վերապրեցին իրականում շատ ռադիկալ ձևափոխություններ, փոփոխվեց, պես ասած, քաղաքային տարածության կազմակերպման մոտեցումը, ավելի գիտական սկզբունքներ փորձեցին կիրառել, փոխվեցին շինությունների տիպաբանությունները, առաջ եկան կառույցներ, որոնք որ մինչև 20-րդ դար պարզապես գոյություն չունեին, որոնք որ կազմակերպում էին մարդու, ինչպես նաև հանրույթների կյանքի տարբեր հատվածներ, նորովի դա բավականին ընդարձակ թեմա է, բայց այսօր ես կուզեմ անդրադառնալ 20-րդ դարի երկրորդ կեսի խորհրդահայ ճարտարապետության մեջ կառույցների մի տիպի 50-ականներին եւ 60-ականներին մի շատ հետաքրքիր տենդենց սկսեց զարգանալ միջազգային ճարտարապետական պրակտիկաներում, դա դիտահարթակների նախագծման եւ կառուցման հետ կապված էր։ Փորձեք հիշել այդ ժամանակահատվածը, երբ տեղի էր ունենում տիեզերքի նվաճումը, երբ մարդիկ իջնում էին լուսին, երբ կարելի է ասել, դու հասել ես երազանքների իրականացման բարձրակետին, բայց հասնելով այդ բարձրակետին, դու միևնույն ժամանակ հասկանում ես, որ փոփոխվում է քո փոխհարաբերությունը ամենակարևոր փոքր միջավայրերի հետ, բնության հետ։ Դիտահարթակը շատ կոնկրետ եւ շատ նեղ ֆունկցիա կատարող կառույց է, ապահովելու նոր դիտակետ շրջակա միջավայրի կամ բնության ընկալման։ Այն ուղիղ կերպով փոխկապակցում էր 50-ականների եւ 60-ականների իրականության ընկալման փիլիսոփայության փոփոխության հետ, ինչպես մարդը կարող է նույն ժամանակահատվածում նույն իրողությունը դիտարկել շատ տարբեր ձևերով. 60-ականներին Սևանում դիտահարթակների այդպիսի շատ լավ օրինակներ կան նախագծված Ռաֆայել Իսրայելյանի կողմից, Մակաբե Մանուելյանը նշանավոր դիտահարթակ է կառուցել, որը դեռ այսօր գոյություն ունի եւ չի աղավաղել իր կերպարային ամբողջականությունը։ Բայց ես այսօր պատմելու եմ Լևոն Չերքեզյանի կառուցված դիտահարթակի մասին, չնայած որ կողքի կան երկու իր կողմից նախագծված եւ կառուցված դիտահարթակներ, դա բավականին մինիմալիստական միջոցներով լուծված էլեգանտ կառույց է, որը սկզբնական շրջանում գտնվում էր մի massive պլատֆորմի վրա, այն վեր էր խոյանում Սևանի ափից, սկսվում էր ճիշտ նոր կառուցված խճուղու եզրից եւ ապահովում էր շատ սահուն հորիզոնի անցում, եւ այս լուսանկարարվածը հենց այդ ժամանակ շատ լավ ներկայացնում է, թե ինչպես է ճարտարապետությունը կազմակերպում թե տարածությունը, թե միևնույն ժամանակ մարդկանց փոխհարաբերությունը այդ միջավայրի հետ, յուրաքանչյուր մարդ, որը որ
ուղևորվում է դեպի Սևան, ճանապարհին կանգ է առնում, բարձրանում է այդ տարօրինակ կառույցի գլխին, եւ այդտեղից նրա առջև բացվում է Սևանը լրիվ ուրիշ դիտանկյունից։ Ինչ փոփոխություններ է վերապրել այս կառույցը 60-ականներից մինչև մեր օրերը։ Մենք տեսնում ենք, որ նրա պատվանդանային հատվածը վերացել է, այն ձուլվել է մայթեզրին, վերածվելով մի մեծ բետոնե հարթակի։ Այսինքն դիտահարթակի նախնական բարձրությունը, որը որ պետք է ապահովեր այն թռիչքի զգացողությունը, որը մարդ պետք է ապրեր գտնվելով այդ դիտահարթակի վրա կանգնած, այն արդեն մասամբ վերացել է։ Իրականում այնտեղ մնացել է մոտավորապես 2 մետր բարձրություն, որը չնայած որ կրկին կարողանում է մասամբ, հա, որոշակի պատրանք ձևավորել այդ թռիչքի, դիտահարթակի փոխակերպումների տրամաբանությունը, եթե փորձանենք հասկանալ, այն դեռևս սկսվել էր խորհրդային ժամանակահատվածում, եւ դա միայն նրա հետ կապված պատմությունը չէր, կողքի դիտահարթակները, որոնք որ կային, նրանք նույնպես փոխակերպվեցին։ Մյուս փոխակերպումները, որոնք որ տեղի ունեցան, իրենք կապված են արդեն հետ խորհրդային ժամանակաշրջանի հետ, երբ դիտահարթակի տակ տեղադրվեցին հենակներ, որոնք կարծես թե պետք է ապահովեին դիտահարթակի ֆիզիկական ամբողջականությունը, որ այդ դիտահարթակը չփլվեր։ Իրականում այդ հենակները ոչ մի ֆունկցիա չեն կատարում, որովհետև կոնստրուկտիվ առումով դիտահարթակին ոչ մի բան չի սպառնում։ Դիտահարթակը բավականին ամուր կառույց է առայսօր, չնայած որ գտնվում է բավականին անմխիթար վիճակում։ Հարցը ուրիշ է, հարցը այն մշակութային խեղման պատճառով, որը որ տեղի ունեցավ մոդեռնիստական հարացույցից հետ մոդեռնիստական հարացույցի անցման ժամանակաշրջանում, իսկ հետո այն ամրապնդվեց հետ խորհրդային նեոլիբերալ պատկերացումների ժամանակաշրջանում, ինքը կապված էր մոդեռնիստական նման կոնսոլային կառույցի նկատմամբ պարզ մարդու վստահության կորստի հետ կապված, այսինքն նույն կերպ, ոնց որ կորել էր վստահությունը այն գաղափարների վերաբերյալ մոդեռնիստական էպոխայի, որոնք կոչված էին ձևափոխելու մարդու կենսակերպը ռադիկալ կերպով և առաջարկում էին այդ կենսակերպի փոփոխության հետ բավականին ռադիկալ և համարձակ կոնստրուկտիվ և ճարտարապետական լուծումներ, այստեղ մենք տեսնում ենք հակառակ կարծես պրոցեսը, թե ինչպես է այդ վստահության, խորը հուսալքման, հիասթափության հետևանքով վերանում միևնույն ժամանակ վստահությունը կառույցի նկատմամբ։